Սեպտեմբերի 10-ը նշվում է որպես սուիցիդի կանխարգելման միջազգային օր։ Այսօր բժշկությունը 5-ում շարքը նվիրված է սուիցիդի կանխարգելմանը, մասնագետի հետ կքննարկենք հնարավոր կանխարգելման տարբերակները։ Ինչ խնդիր ունի սուիցիդը այսօր աշխարհում եւ Հայաստանում, որտեղն է այն զբաղեցնում մահվան պատճառների շարքում եւ որ տարիքային խումբն է ավելի խոցելի այս առումով։ Սուիցիդները այսօր առողջապահության մարմինների համար բավականին մտահոգիչ ստատիստիկ տվյալներ են ներկայացնում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով այն վերջին տարիների ընթացքում հասնում է գրեթե 60%-ի, եւ կան այսպիսի հստակ թվեր, որ 15-ից մինչեւ 45-50 տարեկան հասակում ամբողջ աշխարհում յուրաքանչյուր 3 մահից մեկը, մեկի պատճառը դա ինքնասպանությունն է։ Եվ Հայաստանը որպես կանոն դուրս չի մնում այդ ստատիստիկ տվյալներից, եւ եթե մենք անդրադառնանք վերջին տարիներին բաժին հասած արհավիրքներին, ինչպիսին COVID համաճարակներ, ինչպիսին պատերազմներ, Հայաստանի Հանրապետությունում վերջին տարիներին թվերը բավականին աճել են, եւ վերջի 2-3 տարիների ընթացքում մոտավորապես ամեն տարի գրանցվում է 70-ից 90 ինքնասպանության դեպք, որը կարծում եմ բավականին մտահոգիչ թիվ է եւ պահանջում է մանրակրկիտ մոտեցում խնդիրը լուծելու եւ կանխարգելու հատկապես համար։ Կա որևէ վերլուծություն դրդապատճառների առումով ըստ տարիքային խմբերի, որն է շարժառիթը, ասենք 2000 տարիքում սուիցիդի դիմելու եւ ավելի մեծ տարիքում, որևէ տարբերություն այս առումով կա թե ոչ։ Կարելի ասել, որ յուրաքանչյուր ինքնասպանության դեպք դա անհատական դեպք է, իր խորքային խնդիրներով, իր պատճառներով, դրդապատճառներով, բայց անշուշտ կան այսպիսի տարանջատում դեռահասության տարիքում ինքնասպանություն, հասուն տարիքում եւ քիչ չեն ցուցանիշները 60+ տարիքային շրջանում, բնական է ին նշած այդ տարիքային տարանջատումը իրենցից տարբերվում են նաեւ դրդապատճառներով։ Հոգեկան առողջության ոլորտի մասնագետները կարող են փաստել, որ ցանկացած մարդ խորքային ճգնաժամային հոգեվիճակում ունենում է նմանատիպ մտքեր, սակայն պետք է ուշադրություն դարձնել, եթե այդ մտքերը դառնում են կանոնավոր, հաճախ կրկնվող, առավել եւս եթե նկատվում է վարքագծային խանգարում, ապա մեծ է վտանգը մտքերը գործողության վերածելու։ Տարիքային առումով վիճակագրության ամենամեծ թվերը բաժին են ընկնում 35-ից 40-ից մինչև 60 տարեկան հասակը, որտեղ մեծ դեր են կենտրոնական, բացի կենսաբանականից, բացի հոգեբանականից, նաև մեծ դեր են գրավում սոցիալ-տնտեսականը։ Այն է հատկապես Հայաստանի Հանրապետությունում այս Արցախից բռնի ուժով տեղափոխվածները, ովքեր չունեն կենցաղային էլեմենտար պայմաններ, ովքեր չունեն աշխատանք։ Բացի այդ, 7000 տարիքում այսօր շատ են թիվը աշխատանքը կորցնող մարդկանց, ովքեր չունենալով նախկին ստատուսը թե միջավայրում, թե ընտանիքում, նախկինում վաստակում էին, ունեին որևիցե մի դիրք, հիմա չեն կարողանում վաստակել, աշխատանքը կորցնում են, դրանք կարող են պատճառ դառնալ նման վարքագծի, նման մտքերի ձևավորման։ Ինչպես նշեցի, մտահոգիչ են դեռահասության տարիքում այդ ինքնասպանության մտքերի, վարքի, մենք ունենք այսպես սուիցիդալ վարքի ձևավորում հասկացությունը, որը որ այսօր դեռահասների մոտ այնքան տարածված է, որ այո, մասնագետների մոտ մտահոգություն է առաջանում։ Առաջինը հենց այն է, որ դեռահասների մոտ դեռևս վերջնական չձևավորված հոգեկան աշխարհի վրա կարող է անդրադառնալ էլեմենտար լարվածությունը ընկերների, դպրոցականների միջև, չգնահատված լինելը, անփոխադարձ սերը կարող է լինել։ Այսօր գաղտնի չէ համացանցում լայնորեն շրջանառության մեջ գտնվող բացասական բնույթի նյութերը։ Ցավով պետք է արձանագրեմ, որ նման վարքագծի ձևավորման նաև նպաստում է այսօր հոգեներխթանիչ նյութերի շատ հեշտ հասանելիությունը, որտեղ արդեն դեռահասներն են ընդգրկված եւ տարածման եւ գիրառման մեջ, դրանք կարող են պատճառ լինել, ու իհարկե առանձին տեղով ուզում եմ դասել ընտանեկան կոնֆլիկտները, որոնց դեռահասների մեծ մասը նշում են, որ
ընտանիքի կոնֆլիկտներն են պատճառը տնից փախնելու, բացակայում է այսօրվա ընտանիքներում էմոցիոնալ կապը ծնողների եւ երեխաների մեջ։ Դրա համար շատ ցանկալի է, որպեսզի վերականգնենք, խորհուրդ տանք, լուսավորչական աշխատանքներ տանենք, որ ընտանիքում այդ էմոցիոնալ հուզական կապը շատ մեծ դեր ունի երեխայի ձևավորման, միջավայր դուրս գալուն։ Երեխաները բողոքում են նաեւ դրանից։ Եվ դեռահասների մոտ մոտիվացիան դրդապատճառը կարելի բաժանել այսպես չակերտավոր, հա, պայմանական, եթե մենք ասենք, դա օրինակ վրիժառու ինքնասպան լինողներն են, դեռահաս, որը ինքը իր ինքնագնահատականը, եթե չի ընկալվում միջավայրից, ինչպիսին ինքն է ուզում, այդպես առաջանում են մտքեր, որ ես միջավայրին պետք է պատժեմ, ինձ վնաս հասցնելու, ինձ կյանքին վերջ տալու միջոցով, կա փախչող ինքնասպանության մոտիվ, երբ որ մարդիկ չհարմարվելով ոչ մի իրական էս իրավիճակին, փախչելով էս տանջանքներից, հոգեկան ցավերից վերջացնելուց, ելքը գտնում են նման քայլի մեջ, եւ կան իհարկե դահիճներ, որտեղ նշվում է, որ երիտասարդների դեռահասների մոտ բավականին ցածր ինքնագնահատական է, իրենք արժանի չեն ապրելու, քանի որ իրենք իրենց միջավայրը չի սիրում, չի ընկալվում, այստեղ մեծ դեր ունի նաեւ ընտանիքը, որ ինչու պետք է հասկանալ, ինչու է ձևավորվել նման մտքեր դեռահասի մոտ։ Բոլոր դեպքերում ինքը սուիցիդալ վարքը մասնագետների մոտ տարանջատվում է հետևյալ կերպ. կան ինքնավնասումներ ու ինքնասպանության փորձեր դեմոնստրատիվ բնույթի, սրանք այն փորձերն են, որ ոչ թե միտումնավոր քայլ է սեփական գրավելու համար, այո, ցեմոնցը ասում են հոգու ճիճն է օգնության, օգնության են նրանք այդ քայլով դիմում միջավայրին, որպեսզի ուշադրություն գրավեն թե ընկերների, թե ընտանիքի, դրանք պարասուիցիդներն են, ու իհարկե չի կարելի ուշադրություն չդարձնել, որովհետև սրանք կարող են նաև անհաջող ավարտ ունենալ։ Այնպես չի, որ ինքնավնասումը դեմոնստրատիվ միշտ չէ, որ ավարտվում է մահով, բայց չի բացառվում, որ կավարտվի մահով։ Իսկական իրական սուիցիդները, դրանք արդեն նշված եւ բիոլոգիական, այսինքն անձնային միայն սոցիալական պատճառները չեն այստեղ հիմք հանդիսանում, այստեղ նաև ներանձնային խնդիրները, անձի բնավորության խառնվածքի գծերը շատ մեծ դեր ունեն, ներանձնային կոնֆլիկտները, միջանձնային կոնֆլիկտները։ Իմ ուսանող տարիներին պնդում կար, որ հոգեկան խանգարում ունեցող մարդիկ են միայն գնում ինքնասպանության։ Արդյոք այս պնդումը մեր օրերում ևս ակտուալ է, որովհետև լինում են մարդիկ, որ կարծես թե որևէ խնդիր չունենալով հայտնվում են նման իրավիճակում։ Դուք ճիշտ եք, այո, նախկինում կար պնդում, որ միայն բացառապես հոգեկան խնդիրներ ունեցող մարդիկ են կատարում այդ արարքը, այսօր այդ միտքը սխալ է, միանշանակ չի կարելի ասել, որ հոգեկան խնդիր ունեցողներն են դիմում այդ քայլին, քանի որ շրջապատում շատ են մարդիկ, ովքեր նախկինում երբեք չեն առնչվել հոգեկան առողջության ոլորտի մասնագետների հետ, երբեք չեն տարապել հոգեկան ոյցերի հիվանդությունով, բայց կատարել են, ինչպես արդեն նշեցի, սոցիալ-տնտեսական, ծանր ֆինանսական խնդիրներից ելնելով կամ կոնֆլիկտային իրավիճակներից ելնելով։ Սակայն որպես հոգեբուժ կուզեմ փաստել, որ հնարավոր է ցանկացած ամրության հոգեկան աշխարհ ունեցող մարդը կյանքում ունենում է թույլ պահեր, եւ ամեն պարագայում արարքը կատարելու պահին չի կարելի ասել, որ նա լիարժեք հոգեպես առողջ է։ Արարքը կատարելու պահին արդեն հոգեկան աշխարհը խաթարված է լինում, բայց ճիշտ չէ, որ ապնդել, որ նախկինում էլ է ունեցել հոգեկան հիվանդություն, ոչ։ Այսօր, ինչպես նշեցի, և կենսաբանական խնդիրները, տեսեք, մենք մեր միջավայրում ունենք այսպիսի հասկացություն, քողարկված սուիցիդալ վարքագիծ, որին գրեթե ոչ մեկ ուշադրություն չի դարձնում կամ ոչ մեկի մտքով չի անցնում, որ դա էլ է ինքնասպանության միտում։ Կարող եմ օրինակ վերել հենց ալկոհոլի չարաշահումը, նարկոտիկ նյութերի չարաշահումը։ Մարդ, ով քաջ գիտակցում է, որ ունի ծանր սոմատիկ հիվանդություն, միտումնավոր բժշկին չդիմելը, էքստրեմալ սպորտով զբաղվողները, հա, մարդիկ, ովքեր մեքենան վարում են ոչ սթափ վիճակում, այսպիսի
հասկացություն կա, որ սուիցիդի դիմում են երրորդ անձին ներգրավելու միջոցով, այսինքն իրենք կարծես թե չեն համարձակվում կատարել այդ արարքը, կարող են միտումնավոր ինչ-որ միտեղ կոնֆլիկտ առաջացնել, համոզված լինելով, որ ում հետ կոնֆլիկտում են, զենքով է կրակելու են կամ ոչ ցավ վիճակում ճանապարհային նշանները հաշվի չառնելով վարեն, չէ՞ որ դրանք էլ են քողարկված, բերում ի վերջո, այո, դրանք որակվում են որպես ինքնասպանության վարք։ Դրա համար մարդ, ով որ խորքային հոգեբանական խնդիրների ձեռք է, տեսեք, ծանր հոգեվիճակում կարծես անհատը իր եսից աղծատվում է, տարանջատվում է, այսինքն նա սկսում է փորձել նմանվել այն ճակերտավոր ասած պիտակներին, որը տալիս են իրեն միջավայրը, ընտանիքը, եվ արդյունքում ստացվում է, որ ինքը չի ապրում այնպես, ինչպիսի էությունն է ինքը։ Նման պայմաններում նրանք մեկուսանում են, ինքն ամփոփ են դառնում, եւ դրանք արդեն հիմք են հանդիսանում տրամադրության անկմանը, դեստրուկտիվ մտքերի ձևավորմանը, եւ շատ կարեւոր է միշտ ուշադրություն դարձնել եւ նման մարդկանց ուշադրություն կենտրոնում պահել, քանի որ տեսեք, չլինելով մասնագետ, միջավայրը կարող է նկատել վարքագծային դրսևորումներ, որը կարող է իրեն հուշել, որ գիտեք, այս մարդը ինչ որ հակում ունի, հակվածություն ունի, վարքը արդեն տանում է դեպի այդ արարքի։ Տարական օրինակ բերեմ, երբ որ մենք նկատում ենք միջավայրում մարդու վարքագծի կտրուկ փոփոխություն, մենք ասում ենք ինքը շատ պարփակված էր, չէ՞, շփվում ընկերների հետ, մեկ էլ հանկարծ ինքը սկսեց շատ շփվել, սկսեց իրեն նեղացնողներին ներել, ներմամփուլ, սկսեց իրեն շատ հարազատ իրերը բաժանել, որ կարծես ինքը չէր բաժանվում այդ իրեն, սրանք ահազանգ են, որ այստեղ արդեն այստեղ կատարվել է վերջնական որոշում կյանքին վերջ տալու, եւ ամենևին էլ պետք չի միանգամից գնալ, ասել ես ինչ ես անում, ամենակարևոր օգնությունը տվյալ դեպքում պարզապես կողքին լինելն է, եւ խոսել, գիտեք, ավելի շատ լսել, ընդունել, հարգել հույզերը, եւ ամենևին էլ ցանկալի չի ասել կյանքը լավ բան է, բերել սեփական օրինակ, չկա այդպիսի բան, իսկ որպես օգնություն հարց։ Ես կարդացի, որ վերապրածները, սուիցիդ վերապրածները, այնուհետև չեն զղջում եւ շատ քչերն են, որ որոշումը կրկնում են, փորձը կրկնում են։ Կա ձեր պրակտիկայում։ Այո, ուրեմն, տեսեք, սուիցիդ փորձ կատարածների կեսից ավելին իրենց կյանքում կատարում են երկրորդը, բայց ուզում եմ ասել, որ եթե աֆեկտի տակ է արվում, որոշում ընդունելու անունակ վիճակում է կատարվում, եթե ժամանակին օգնենք, ոչ քիչ տոկոս են կազմում նաև մարդիկ, ովքեր շնորհակալ են միջավայրին, որ ինչ էի որոշել անել։ Իսկ Հայաստանում մենք ունենք սուիցիդի կենտրոն, օրինակ ես նայեցի այսօր միջազգային տարբեր երկրներում կա ինքնասպանության կանխարգելման կենտրոններ, որոնք օգնում են, որոնք կանխում են, կա Հայաստանում նման կենտրոն, որ թեկուզ հեռախոսազանգով մարդը կապվի եւ ինչ որ օգնություն հոգեբանական ստանա։ Ուրեմն Հայաստանում այդպես մասնագիտացված սուիցիդի կենտրոն, կանխարգելման կենտրոն չկա, բայց Հայաստանում այսօր արդեն պատերազմից հետո գործում է թեժգից հոգեբանական, որտեղ 24 ժամվա ընթացքում կամ անհատը կարող է, կամ հարազատը, կամ անհատը կարող է զանգել, եւ մեր մասնագետները 24 ժամ հասանելի են, կպատասխանեն, կօգնեն, անհրաժեշտության դեպքում կուղորթեն, մասնագետ կուղարկեն տեղում օգնություն ցուցաբերելու, եւ ուզում եմ փաստել, որ մեր մասնագետների շնորհիվ մոտ, եթե չեմ սխալվում, 3 այդպիսի դեպք կանխվել է, երբ որ գիշերվա ժամին է ահազանգը եղել, որ ունենք տանը նման միտումով երիտասարդ, ամիջապես օգնությունը ցուցաբերվել է, կարող են օգտվել մարդիկ մեր հոգեբանական թեժգիծից, համացանցում դա դրված է։ Իսկ կենտրոն չլինելու պարագայում մենք ունենք հոգեբաներ, սուիցիդոլոգներ, մենք ունենք եւ ցանկացած հոգեկան ոլորտի մասնագետ, իրենք նաեւ աշխատում են։ Չեմ կարող չանդրադառնալ եւս մեկ հարցին, մենք շատ հաճախ ենք լսում, որ բանակում են դիմել սուիցիդի, եւ սա միայն Հայաստանում չէ, փակ տղամարդկանց կոլեկտիվներում նման դեպքերը ավելի հաճախ են գրանցվում, եւ
ընդհանուր առմամբ տղամարդիկ ավելի հակված են սուիցիդի, չէ՞, վիճակագրությունը համենայն դեպս դա է փաստում, որ մոտ կրկնակի կամ 1.5 կամ 2 անգամ տղամարդիկ ավելի հաճախ են դիմում սուիցիդի, քան կանայք։ Այստեղ կա որևէ աջակցության մոտեցում, որ փակ տղամարդկային կոլեկտիվում կանխվեն նման դեպքերը։ Դուք ճիշտ եք, վիճակագրությունը փաստում է, որ տղամարդկանց մոտ նման գործողությունը կրկնակի անգամ բարձր է, հատկապես միջին տարիքի տղամարդկանց մոտ, եւ ես հիշեցի ձեր հարցից, որ այո, պատճառներից մեկը դա ոչ իրենց կամքից անխախ իզոլացումն է, հա, դա լինի բանտային իրավիճակներ, դա լինի այո բանակը, բանակը ինքը բոլոր երիտասարդների համար հանդիսանում է էքստրեմալ պայման, նոր միջավայր, որտեղ կարող են ադապտատիվ բոլոր մեխանիզմները խանգարվեն։ Մի դեպքում ինքնավնասում, մի դեպքում փախոս, մի դեպքում հարմարվողականությունը շատ նորմալ է ընթանում, մի դեպքում ցավոք սրտի, այո, կարող են լինել նման ինքնասպանության փորձեր դժբախտ ավարտով։ Բանակային իրավիճակում պետք է չմոռանալ, որ երիտասարդները դեռևս լիովին դուրս չեն եկել այդ դեռահասության տարիքից, եւ ինքնագնահատականը, ներանձնային կոնֆլիկտները, ինչու՞ չէ նաեւ հորմոնալ վերադասումը կարող են նպաստել վարքային պորտկումների աֆեկտի, եւ այստեղ շատ հաճախ այդ կոնֆլիկտային իրավիճակներում աֆեկտի տակ գտնվող երիտասարդներն են փորձում նման քայլի դիմել, որը կանխելու պարագայում իրենք գրեթե էլ չեն կրկնի դա, քանի որ նոր միջավայր, նոր լարվածություն, նոր հարաբերությունների ստեղծում եւ այլն։ Ես ուզում եմ ասել, որ մեր բանակային զինված ուժերում, զորամասերում աշխատում են մասնագիտացված հոգեբաններ, եւ անհրաժեշտության դեպքում նրանց ուղղորդում են, նրանց հետ կատարվում է լուրջ հոգեբանական աշխատանքներ, եւ շատ-շատ նմանատիպ փորձեր կանխվում են։ Մեր հոգեբանները լավ զինված այնտեղ աշխատում են։ Եթե հոգեբուժների թիվը փոքրինչ նվազ է, ապա հոգեբանների բանակը մեր բավականին լայն է, եւ ամեն բնակավարում, նաեւ զինված ուժերում իրենք իրենց աշխատանքը պատշաճ կատարում են։ Եվս մեկ արտահայտություն, որ սուիցիդի դիմում է թույլ մարդը։ Արդյոք սա ճիշտ արտահայտություն է, եւ ի՞նչ է նշանակում թույլ կամ ուժեղ մարդ հոգեբանական կամ հոգեբուժական առումով։ Այս հարցը շատ հաճախ են տալիս, եւ կարող եմ փաստել, որ որոշ դեպքերում նաեւ չեն համաձայնում իմ պատասխանին, բայց ես մնում եմ իմ եւ գիտությանը հայտնի պատասխանին, գիտության մեջ ընդունված պատասխանին, որ միանշանակ կատարում են կամազուրկ մարդիկ, կամքից թույլ մարդիկ, որովհետև սխալ է այդ միտումը, որ ինչքան պետք է կամքից ուժեղ լինես, որ ինքդ քո վրա ձեռք բարձրացնես, ոչ, խնդրին պետք է այլ կերպ նայել, որ մեր հոգեկան աշխարհը մեզ տրամադրում է բոլոր միջոցները, եւ պաշտպանողական միջոցները, եւ հարմարվողականության մեխանիզմները, որպիսի դու ցանկացած խնդրից ռացիոնալ լուծում գտնես։ Եթե դու ռացիոնալ լուծում չես կարողանում գտնել, եւ միակ լուծումը առաջացած խնդրի, որը ցանկացած պարագայում այս պայմանում լուծվող չի, երկու օր հետո կարող է լուծվել, եթե դու լուծումը գտնում ես ուղակի հեռանալու խնդրից, այլ ոչ թե հաղթահարելու, ապա դա վկայում է թուլության մասին։ Եվ ինչպես ես սկզբում ասացի, կապչունի հոգեկան ոլորտի ամրությունը, ցանկացած մարդ կարող է վերապրել ճգնաժամ հոգեկան, եւ միստված մաստ մարդկանց ունենում է այդ մտքերը, բայց չեն կատարում դա, որովհետեւ ուզում եմ նաեւ ասել ասա, որ չլուծվող խնդիր չկա։ Ուղղակի մենք համարում ենք չլուծվող խնդիրները այն պայմանում, երբ որ լուծման ճանապարհը այս պահին մեր սրտին հարազատ չէ։ Մենք ուզում ենք այսպես լուծենք, չեղավ, ուրեմն չի լուծվում, չկա այդպես բան։ Եթե օգնենք փորձել խնդրին այլ տեսանկյունից նայել, հավատացեք, որ ժամանակը, որ իհարկե որոշ ժամանակ հետո խնդիրը թվում է այդ չլուծվող խնդիրը նույնիսկ ծիծաղելի։ Այո, այո, եւ սա նույնպես կարող ենք նշել, որ ի սկզբանե ծնողի դաստիարակությունը շատ մեծ դեր ունի, եւ գալով մեր խոսակցությանը, որ երեխայի դաստիարակությունը հետագա սուիցիդի կանխարգելման առումով նույնպես ունի նշանակություն, շփումը, ադապտացիոն մեխանիզմների ձևավորումը եւ անհատի ճիշտ ձևավորումը ընդհանրապես։
միանշանակ ես նորից եմ փաստում, որ սոցիում մարդուն տալիս է ընտանիքը, այսինքն անձնական օրինակներով, ընտանիքում խաղաղ մթնոլորտ ստեղծելով, հարգելով երեխայի եւ գործողությունները եւ զգացմունքները, լինելով միշտ էմոցիոնալ կապի մեջ երեխայի հետ, ծնողը նախապատրաստում է երեխային ամուր ոտքերով մտնել կյանք, այսինքն պատրաստ լինել ցանկացած շատ հաճախ փոփոխվող իրավիճակին, պատրաստ լինել էմոցիոնալ ռեակցիաներ չտալ, տրամաբանորեն լուծումներ գտնել տարբեր խնդրին։ Միանշանակ անձը ձևավորվում է ընտանիքում եւ հետո միջավայրում, եւ ինչպես ես պատճառները նշեցի, կենսաբանական, հոգեբանական եւ սոցիալական այդ դրդապատճառներից, հենց հոգեբանականը, որը նպաստում է անհատի բնավորության գծերի ձևավորման։ Ճիշտ է, դեռահասների մոտ դեռևս բնավորությունը մինչեւ վերջ ձևավորված չի, բայց ամեն դեպքում նրանք ինչ որ նախադրյալներով են արդեն մտնում այս կամ այն հարցին լուծում գտնելու ուղիները ձևավորվում է ծնողների հետ շփումից։ Անտեսված երեխաները, ովքեր գրեթե ծնողների ես չեմ մեղադրում, այսօր սոցիալական պայմաններից ելնելով ծնողները աշխատում են, որպեսզի կարողանան ֆինանսներ հայթայթել, ամենայն դեպքում մասնագետները խորհուրդ են տալիս, որ յուրաքանչյուր օր որոշ ժամանակ անցկացնեն երեխաների հետ, շփվեն, ոչ թե գրելով նամակներով կամ ինչ որ առաջադրանքներ տալով, այլ նույնիսկ միասին քննարկել հեքիաթ, եթե կարդում են, եթե լսում են, միասին քննարկել, եթե երեխան դպրոցից բերում է այս մեկը, sense բան ասեց, փորձեն միասին քննարկել, ուղիներ գտնել, պարտադիր չի միանգամից ընդունել, որ վայ ինքը sense արեց, ուրեմն սխալ է, ոչ, կարող են նրա արածնել, ճիշտ է, եւ երեխային շատ է խորուրդ տրվում, երբ որ արգելում են ինչ որ մի բան, ասում են չի կարելի, այդ չի կարելին ծնողը պարտադիր պետք է այն փոսը լցնի, այո, որպեսի երեխաների ֆանտազիայից չձևավորվի, չի կարելի, ուրեմն այսպես կարելի է, այսինքն մտածելակերպը ձևավորվում է ծնող երեխա հարաբերության մեջ, ու իհարկե միջավայրն էլ, տեսեք, մեզ մոտ ասում են վատ միջավայրում ինքը այսպես դարձավ, ես մի քիչ համաձայն չեմ այդ կարծիքին, որովհետև բոլորս էլ գիտենք երեխաներ, ովքեր նույն միջավայրում, բայց չեն դառնում ոչ ալկոհոլ չարաշահող, ոչ թմրամիջոց օգտագործող, այսինքն երեխան, որը պատրաստ արդեն մտել է միջավայր, որ չի կարելի այդպես անել, որ սա ունի հետևանքներ, երեխան, երբ որ պատրաստ մտնում է մեծ կյանք, նա զերծ է մնում ոչ միայն սուիցիդալ վարքի ձևավորումից, այլ նաև հետագա իր միջանձնյա հարաբերությունները կառուցելու տեսանկյունից։ Ամփոփելով նշենք, որ սուիցիդի կանխարգելումը անհատի մակարդակից մինչև ազգային մակարդակում բոլոր փուլերում անհրաժեշտություն է, եւ սա մշտական աշխատանք է, որովհետեւ սուիցիդը մահվան պատճառների մեջ գրավում է, եթե չեմ սխալվում, 10-րդ տեղը ընդհանուր համաշխարհային վիճակագրությամբ, սա բավականին լուրջ վիճակագրություն է, որը գնալով ավելանում է, դուք էլ նշեցիք, որ 60% ավելացում ունենք սուիցիդի դեպքերի ամբողջ աշխարհում, սա պահանջում է լուրջ ուշադրություն մեր թվային տեխնոլոգիաների դարում, որը միայն նպաստում է անձի մեկուսացմանը եւ էմոցիաների ավելի քիչ դրսեւորմանը։ Այո, միանշանակ համաձայն եմ, անհատից մինչև հասարակության խնդիրն է սա, պետք է սովորացնել երեխային հիմնվել բացառապես դրական հույզերի վրա, սովորեցնել, որ բացասական էմոցիաները դեստրուկտիվ են, նրանք երբեք չեն կարող թեկուս կոնֆլիկտային իրավիճակում ճիշտ հանգուցալուծման բերել, պետք է սովորեցնել երեխային պարզապես սիրել, սիրել եւ իր սեփական անձը եւ դիմացինին, չեմ ասում հարգել, սիրել, հենց որովհետեւ գաղտնիք չէ, որ հենց ինքնասպանությունը աններելի մեղք է, ըմբոստացում է կյանքը պարգևող արարչի դեմ, այդպես ասում են, ճիշտ է, ես ուղղակի դա որպես թևավոր խոսք, բայց ամեն դեպքում պետք է ցանկացած իրավիճակ ընդունել ինչպիսին որ կա եւ փորձել իր արժեքների, ձևավորված արժեքների միջոցով լուծում գտնել։ Ամեն վատը, եթե երեխան, անհատը, մարդը, որ այս պահին ամեն բացասականը տեսնում է, ամենևին էլ դա բացասական երևույթ չէ, պետք է սովորեցնել այդպես ընկալել, իսկ մի գուցե քո համար
բացասական է, դա քո սուբյեկտիվ վերաբերմունքն է, փորձել ցանկացած խնդրին այլ տեսանկյունից նայել, չես հարմարվում աշխատել չառնչվել այդ խնդրի հետ, ոչ թե փորձել առաջ տանել, որ եթե իմ ասածով չի, ուրեմն անլուծելի է, էլ ինչի եմ ապրում ես, եթե այսպես պետք է լինի, եթե պետք է այս աստիճանի հոգևոր ցավ ինձ պատճառի։ Հասարակությունն էլ, այո, պետք է ուշադիր լինի նման էմոցիոնալ անկայուն մարդկանց, մարդիկ, ովքեր ունեն բնավորության շեշտվածություն, անձի ձևավորման ինչ-որ պաթոլոգիաներ ունեն, հասարակությունը պետք է ուշադիր լինի նրա ցանկացած դրսևորման, վտանգ առաջացնող դրսևորման վարքագծի, և իհարկե հարգի դիմացինի կարծիքը անկախ արտահայտման ձևից, անկախ միջավայրից։ Շնորհակալություն, սուիցիդի թեման բավականին երկար քննարկում է պահանջում, այնուամենայնիվ այսօր կարծում եմ այսքանը, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ նման կարևոր հարցը բարձրաձայնելու համար։ Շնորհակալություն։